Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած տորնադոից հետո Կենտուկի նահանգի մի շարք շրջանները աղետի գոտի է հայտարարել Սպիտակ տան ղեկավարի որոշմամբ աղետի ստուժածներին ուղղակի դաշնային օժանդակություն կցուցաբերվի, դրա հետևանքների վերացմանը կմասնակցեն նաև կենտրոնական իշխանության մարմինները, բացի այդ դաշնային իշխանությունները ֆինանսական օժանդակություն կցուցաբերեն աղետի հետևանքով տուժած գործարարներին, ինչպես նաև փոխհատուցում կտրամադրեն չափահովագրված սեփականության վնասների դիմաց, որը տեղի ունեցած հուժկու տորնադոն ավերածություններ էր առաջացրել Կենտուկի 8 օկրուգներում։ Նախնական տեղեկությունների համաձայն տարերային աղետի հետևանքով առնվազն 80 մարդ է զոհվել, նահանգային իշխանությունները սակայն չեն բացառում, որ որոնողական աշխատանքների ծավալմանը զուգահեռ զոհերի թիվը կարող է հատել 100-ի շեմը։ What we now know about Omicron is that, first of all, that it's spreading at a phenomenal rate, something that we've never seen. Կորոնավիրուսի օմիկրոն շտամը տարածվում է ֆենոմենալ արագությամբ, այսօր հայտարարել է Մեծ Բրիտանիայի առողջապահության նախարար Սաջիդ Ջավիդը։ Այն պահից, ինչ մենք տեղեկացանք օմիկրոնի մասին, մեր հիմնական մարտավարությունը եղել է ժամանակ շահել, ժամանակ, որ թույլ կտար որոշակի պաշտպանական մեխանիզմներ մշակել։ Օմիկրոնի մասին մեզ հայտնի է միայն, որ այն տարածվում է ֆենոմենալ աննախադեպ արագությամբ, ամեն 2-3 օրը մեկ դրա վարակակիրների թիվը կրկնապատկվում է, հայտարարում էր Մեծ Բրիտանիայի առողջապահության նախարարը, պնդելով, որ COVID-19-ի նոր շտամի դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոց կարող են լինել խթանիչ պատվաստումները։ Ջավիդի խոսքով վերջին մեկ օրում Մեծ Բրիտանիայի տարածքում պատվաստումների բացարձակ ռեկորդ է սահմանվել 770,000 ներարկում մեկ օրում։ Նրա խոսքով պատվաստումների ծավալի մեծացնելու համար Բրիտանիայի կառավարությունը դիմել է նաև երկրի զինված ուժերի օժանդակությանը։ Aziz dostlar, aziz Qarabağ futbol klubunun nümayəndələri. Վստահ եմ, որ մի օր Ղարաբաղ ֆուտբոլային ակումբն իր տնային հանդիպումները կանցկացնի Աղդամի մարզադաշտում, այսօր ադրբեջանցի ֆուտբոլիստների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի նախագահը Ղարաբաղի ֆուտբոլիստերին եւ մարզչական շտաբի անդամներին ընդունել է թիմի UEFA-ի կոնֆերենցիաների լիգայի խմբային մրցաշարից դուրս գալու եւ հաջորդ փուլ անցնելու արդիվ։ Ֆուտբոլիստերի հետ հանդիպման ընթացքում Ալիևը անդրադարձել է նաեւ 44-օրյա պատերազմի ընթացքում Բաքվի վերահսկողության տակ անցած շրջաններում տիրող կացության։ Ադրբեջանի ղեկավարի խոսքով մեջբերում այդ տարածքներն ամբողջությամբ ականապատված էին կամ ավերված։ Մենք 200 մարդ ենք այնտեղ արդեն կորցրել, զոհվել են կամ էլ հաշմանդամ են դարձել։ Արդյոք որևէ եվրոպական կազմակերպություն դատապարտել է Հայաստանին այս ողբերգության համար։ Ոչ, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Թուրքական լիրան այսօր առավոտյան հերթական ռեկորդային անկումն է արձանագրել արտարժութային շուկայում սկիզբ առած սակարկությունների առաջին իսկ րոպեներից։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը թուրքական տարադրամի հանդեպ հատել է 14 լիրայի շեմը։ Անցած շաբաթավերջին թուրքական ֆոնդային բորսայում սակարկություններն ավարտվել էին 13.85 լիրա 1 դոլարի դիմաց ցուցանիշով։ Դրանից առաջ Թուրքիայի կենտրոնական բանկն օտարերկրյա արտարժույթի հերթական խոշոր ինտերվենցիաներ իրականացրել, նպատակ ունենալով դանդաղ ցնել լիրայի անկման տեմպերը։ Դա արտարժութային թվով 3-րդ ինտերվենցիան էր, որ իրականացվել էր Թուրքիայի կենտրոնական բանկի կողմից վերջին 10 օրերի ընթացքում։ Մերձ Մոսկովյան Սերպուխով քաղաքում գտնվող կանացի Մենաստանում այսօր վաղարավոցյան տեղի ունեցած պայթյունի հետևանքով 12 մարդ տարբեր աստիճանի վնասվածքներ է ստացել։ Այս մասին 10-ին փոխանցել են հատուկ ծառայություններին մոտ կանգնած աղբյուրները, նշելով, որ միջադեպի պատճառը ինքնաշեն պայթուցիկ սարքի գործարկումն էր։ Իրավապահների տեղեկություններով Մենաստանին կից գործող ցեղական դպրոցի նախկին աշակերտներից մեկը փորձել է ահաբեկչական հարձակում իրականացնել առավոտյան պատարագի ընթացքում, սակայն ինքնաշեն սարքը նախատեսվածից վաղ է պայթել։ Նույն աղբյուրի փոխանցմամբ պայթյունի հետևանքով ահաբեկչության 18-ամյա հեղինակը ծանր վիրավորում է ստացել և այժմ գտնվում է հիվանդանոցներից մեկի վերակենդանացման բաժանմունքում։ Իսրայելի վարչապետ Նաֆթալի Բենեթը երկկողմ հարաբերությունների պատմության ընթացքում առաջին անգամ պետական այցով ժամանել է Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաք Աբու Դաբի։ Այստեղ գտնվող իր պալատում իսրայելական կառավարության ղեկավարին ընդունել է Էմիրությունների դեֆակտո ղեկավարը Աբու Դաբիի թագաժառանգ Մոհամադ բին Զայեդը։ Թվիտերում արված գրառման մեջ իսրայելի վարչապետն իր այցը պատմական է որակել։ Արևմտյան աղբյուրների փոխանցմամբ հանդիպման ընթացքում Բենեթն ու բին Զայեդը քննարկել են երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման հեռանկարները։ Իսրայելը եւ Արաբական Միացյալ Էմիրությունները դիվանագիտական հարաբերությունները էին հաստատել 2020 թվականին Միացյալ Նահանգների միջնորդությամբ կնքված համաձայնագրի հիման վրա։